Համացանց համայնքի նախաձեռնությամբ 2000 թվականից սկսած ամեն տարվա հունվարի վերջին կիրակին հայտարարվում է միջազգային օր առանց համացանցի։ Այդ օրվա գլխավոր նպատակն է մարդկությանը ամբողջովին շեղել համակարգչից և համացանցից, վերադարձնել իրական աշխարհ իրական շփումներով։ Փողոցում, տրանսպորտում, տանը, այսօր համացանցը դարձել է մեր կյանքի անբաժան մասը։ Որտեղ էլ լինենք, փորձում ենք տեղեկություն ստանալ, թե եղանակի տեսությունից, թե քաղաքականությունից և թե մտերիմների առօրյայից։ Այսօր երևի ավելի հեշտ ու արագ տեղեկատվություն ստանալու համար նաև շատ կարևոր է, եթե ճիշտ օգտագործեն, ուսման համար օգտագործեն, շատ ավելի ճիշտ կլինի։ Ինֆորմացվում ենք, չգիտենք որքանով ճիշտ, հետաքրքիր է, ասենք վաներանում նայում ես, հետաքրքրություն առաջացնում, հեռու տեղ բարեկամներ ունենք, խոսում ենք, հենց էլի։ Դե կարևոր է այնքանով, որ կարողանում ենք օգտվել, մեր հարցերի պատասխանը ստանում ենք, կապվում ենք հարազատների հետ, այդ ձևով օգտակար է, էլի։ Աշխարհի թոփ 10 սոցիալական ցանցերից Հայաստանում օգտատերերը նախընտրում են YouTube, Facebook, Snapchat, Instagram, Twitter, ՎКонтакте։ Իսկ նյութերի տակ մեկնաբանություն թողնելը շատերի սիրելի զբաղմունքն է։ Միշտ չէ, սակայն, որ մեր համակարգախացիները նախընտրում են իրենց կարծիքը հայտնել։ Հիմնականում օգտվում եմ Facebook-ից լորեր իմանալու համար։ Լորեր եմ կարդում հիմնականում։ YouTube-ից էլ եմ շատ օգտվում, բայց մեկնաբանությունը չեմ թողնում։ Իմ ընկերներս, որ ասում եմ մտի ինչ-որ վիդեո կա, մտնում եմ նայում եմ, տեսիմ հետաքրքրության համար մտնում եմ։ Օրինակ ես շատ եմ հետաքրքրում այդ Գոլս Ջեզի երեխաների մասին, որ ես ուրախանում եմ, հպարտանում եմ, որ մեր հայ երեխաները այդտեղ մասնակցում են։ Այո, քիչ, բայց լինում եմ, որ թողնում եմ։ Բացասական թե դրական։ Դրական։ Ժամանակակից տեխնոլոգիաների առավելությունը մեծահասակները կարծես թե դժվարությամբ են ընդունում։ Դրանց մեծ տեղ տալը համարում պարապության հետևանք։ Ոչ թե կախվածությունն, այլ խելագարվում են ինտերնետի մեջ, դուրս չեն գալիս դրանք։ Սովետի ժամանակ էր, աշխատանք էր, առավոտը ժամը 7-ին վերենք են, մինչև 8-ը պիտի աշխատանքի տեղն էր, եթե իրի գունել գործը պրծելուց հետո փափալ գործը ինքանով ընտանիքի լիարժեք պայք, ուրիշ ոչ մի բան էլ չկար, թե չէ հիմա դե ինտերնետա, սամալյոտա, չմամ, ես ինչ չեմ կարա ասեմ ոչ մի բան։ Այդ կախվածություն ունեմ, դրանցից միայն վատ բաներ են սովորում, եզդակասեր։ Այսօրվա փոքր երեխան էլ տեսնում ես, չէ, միացնում են, հենց հեռախոսը դնում ես ձեռը, իրանք ավելի լավ են, բացում քանդում։ Ուզենք թե չուզենք, համացանցը մեր կյանքի անբաժան մասն է կազմում։ Սոցիալական հարթակները զարգացնում և թարմացնում են իրենց գործառույթներն ու տարբերակները, օգտատերերին ոչ միայն պահպանելու, այլև նրանց թիվը հետագայում մեծացնելու համար։